հարգելի հետևորդներ, եթերում ABC լուրերի առավոտվա թողարկումն է, ես Սվետլանա Պետրոսյանն եմ։ Ծաղկազարդի տոնական պատարագից հետո Սուրբ Աննա եկեղեցում տեղի ունեցած միջադեպից 3 օր անց էլ կրքերը չեն հանդարտվում։ Փաստաբան Լուսինե Մարտիրոսյանը մեզ հայտնել է, որ ժամեր առաջ իրավապահները խուզարկել են ձերբակալված 18-ամյա եղբայրների բնակարանը։ Փաստաբանի խոսքով ոչինչ չեն հայտնաբերել։ Միջադեպին անդրադարձել է նաև Մայր Աթոռ Սուրբ Էջմիածինը։ Նշել է, որ խորապես ցավում է Ծաղկազարդի տոնին Սուրբ Աննա եկեղեցում տեղի ունեցածի համար, որը խաթարել է սրբավայրում տիրող աղոթական մթնոլորտը։ Վարչապետի կարճատև այցի ընթացքում արձանագրված միջադեպը պետք է դիտարկել որպես հետևանք իշխանության հակաեկեղեցական արշավի և հակաօրինական, ոչ կանոնական գործողությունների, որոնք վիրավորում են հավատացյալների կրոնական զգացումները և տեղիք տալիս նման ընդվզումների։ Ուստի հայոց եկեղեցուն և ամենայն հայոց կաթողիկոսին անհիմն մեղադրելու փոխարեն պետք է անդրադառնալ և վերանայել եկեղեցու, եկեղեցականների և ազգային հոգևոր արժեքների հանդեպ իշխանության որդեգրած դիրքորոշումները, որոնք ազգավնաս են, պառակտում են մեր ժողովրդին, հանգեցնելով նման ցավալի երևույթների։ Միջադեպին անդրադարձել է նաև կաթողիկէ Սուրբ Աստվածածին և Սուրբ Աննա եկեղեցիների հոգևոր հովիվ Տեր Զենոն քահանա Բարսեղյանը։ Նա նշել է, որ եկեղեցում բռնության ցանկացած դրսևորում դատապարտելի է։ Հոգևորականը հավատացյալներից ներողություն է խնդրել տեղի ունեցածի համար և հորդորել քաղաքական գործընթացները եկեղեցի չտեղափոխել։ Եկեղեցին նախ և առաջ և հաստատապես անկախ քաղաքական հայացքներից Աստծո տունն է, որտեղ մարդիկ, կյանքի կոչելով մեր Տեր և Փրկիչ Հիսուս Քրիստոսի միմյանց սիրելու պատվիրանը, միավորվում են սիրո, կարեկցանքի և աղոթքի շուրջ։ Ներողություն ենք խնդրում բարեպաշտ հավատացյալներից, որոնք գալով եկեղեցի ակամայից ներկա են գտնվել այդ դատապարտելի տհաճ միջադեպին։ Հորդորում ենք մեր հավատավոր զավակներին զերծ մնալ քաղաքական գործընթացները եկեղեցի ներմուծելու վտանգավոր գործողություններից։ Աղոթում ենք, որ ավագ շաբաթվա ընթացքում ապաշխարությամբ անցնենք Տիրոջ չարչարանաց ճանապարհով և մաքրված ու զորացած դիմավորենք Տիրոջ հրաշափառ հարությունը։ Սուրբ Աննա եկեղեցու միջադեպից հետո ձերբակալված անձանց տեսակցել են մարդու իրավունքների պաշտպանի ներկայացուցիչները։ Անահիտ Մանասյանի գրասենյակը հայտնում է, որ յուրաքանչյուր մարդ ունի իր կարծիքը ազատ արտահայտելու իրավունք, սակայն այդ իրավունքի իրականացումը չպետք է ուղեկցվի բռնությամբ, բռնության կոչերով կամ ատելության խոսքով, նույնիսկ եթե խոսքը վերաբերվում է պաշտոնատար անձանց։ Ինչ է իրականում տեղի ունեցել եկեղեցում, ինչպես է սկսվել միջադեպը և ովքեր են արդեն 3 օր ձերբակալված, պատմում է Անի Աբաղյանը։ Ավագ դպրոցի աշակերտներ Միքայել և Դավիթ Մինասյանները կիրակնօրյա պատարագի էին գնացել։ Ծաղկազարդի խորհրդին հաղորդակից դառնալու ակնկալիքով էին Սուրբ Աննա եկեղեցում, մինչդեռ հայտնվեցին քաշքշուկի մեջ։ Այնպիսի քաշքշուկ, որի կենտրոնում վարչապետ Փաշինյանն էր։ Ես ուզում եմ մեջտեղ կանգնեմ, տենց չնայես ինձ։ Ականատեսներից մեկը, որ չցանկացավ հրապարակել անունը, մեզ հետ զրույցում պատմեց. եկեղեցին բազմամարդ էր և տեղաշարժվելու խնդիր կար։ Պատարագից ուշացած եկան Նիկոլ Փաշինյանը, Ալեն Սիմոնյանն ու այլ պաշտոնյաներ։ Հավատացյալներին աջ ու ձախ հրելով հասան խորանի դիմաց։ Կպահի ձեր սրտերն ու մտածումները Քրիստոս Հիսուսով։ Պատարագի ընթացքում հնչեց վեհափառի անունը, հաջորդեց Ավետարանից ընթերցումը, որի ժամանակ էլ Փաշինյանը որոշեց դուրս գալ լեփլեցուն եկեղեցուց։ Թիկնապահներն էլ սկսեցին ճանապարհ բացել հավատացյալներին աջ ու ձախ հրելու եղանակով։ Դավիթ և Միքայել Մինասյանները ըստ փաստաբանի ամեն կիրակի պատարագի են մասնակցում։ Ծաղկազարդի կիրակին միայն դրանով չէր յուրահատուկ իրենց համար։ Նրանք եկեղեցուց ձերբակալվածների պահման վայր տեղափոխվեցին։ Քննչական կոմիտեից ABC Media-ին հայտնել են, որ վարույթ է նախաձեռնվել խուլիգանության և պաշտոնատար անձի ծառայողական կամ քաղաքական գործունեությանը միջամտելու հոդվածով։ Հրաժարվել են ցուցմունք տալուց, սակայն ամեն դեպքում պաշտպանական կողմը հայտարարում է և երեխաներն էլ են հայտարարությունը արել, որ որևէ առնչություն այն կասկածանքի հետ, այսինքն որևէ հանցակազմ պարունակող գործողություն իրենց կողմից չի կատարվել։ Ավագ դպրոցի աշակերտներն առողջական լուրջ խնդիրներ ունեն, նշում է փաստաբանը։ Մարտիրոսյանի խոսքով՝ Դավիթը սրտի և գլխի խնդիր ունի։ Միքայելի առողջական խնդիրների վերաբերյալ մանրամասներ չհայտնեց։ Այնպիսի ախտորոշումներ, որոնք իմ կարծիքով և իմ գնահատմամբ դրանք անհամատեղելի են անազատության հետ, ու այս պահին այս երեխեքի անազատության մեջ պահելը ամեն րոպեն իրենց կյանքի համար վտանգավոր է։ Եղբայրներից Դավիթը ծնոտի հատվածում ցավեր ուներ, հարվածել են, դատաբժշկական փորձաքննության էին տարել այսօր։ Ծնողները հոգեբանական ծանր վիճակում են։ Աշակերտ որդիներն առանց վերահսկողության և բուժման ԶՊՎ-ում չեն կարող պահվել։ Ծնողների մտահոգությունն ու վիճակը փաստաբանն էր ներկայացնում։ Յուրահատուկ, առանձնահատուկ երեխաներ են, ֆենոմենալ առաջադիմությամբ։ Ես չգիտեմ, եթե դրական կարելի է բնութագրել, ես արդեն այս երկու օրվա ընթացքում, որ շփվում եմ իրենց հետ, դրական որքան, գիտեք, բնորոշում այդ երեխաներին կարելի է տալ։ Ձերբակալված եղբայրները Երևանի Մարգարյանի անվան թիվ 29 ավագ դպրոցի 12-րդ դասարանի աշակերտներ են։ Փաստաբանները բնութագրերն էին պահանջել աշակերտների մասին։ Միջնակարգ դպրոցում են իրար հետ սովորել, նաև ավագ դպրոցում են իրար հետ հիմա սովորում։ Սա միջնակարգ դպրոցից տնօրենից և դասղեկից արդեն ստացել ենք։ Միջնակարգ դպրոցի, որը որ արդեն ավարտել են երեխեքը, տնօրենի և դասղեկի բնութագրերն էին, իսկ ավագ դպրոցին արդեն խնդրել ենք, հարցում ենք արել, որպեսզի պատասխանեն։ Սեղանին ավագ դպրոցի աշակերտների գովասանագրերն ու պատվոգրերն են դրել։ Եկեղեցու բակից ձերբակալված աշակերտներին կապում են քաղաքական տարբեր կուսակցությունների հետ։ Մինչդեռ փաստաբանը պնդում է, նրանք և ընտանիքի անդամները երբեք որևէ կուսակցության անդամ չեն եղել։ Աշակերտներին այսօր այցելել են նաև Մարդու իրավունքների պաշտպանի ներկայացուցիչները։ Պաշտոնական հաղորդագրությունում գրասենյակից նշում են, արդյունքները կամփոփվեն և պաշտպանի իրավասության շրջանակում կձեռնարկվեն անհրաժեշտ միջոցներ։ Նկատենք, աշակերտների առողջական վիճակի մասին որևէ անդրադարձ չկար պաշտպանի գրասենյակի հաղորդագրությունում։ Անի Աբախյան, Էդիկ Մալաքյան, Նոնա Գևորգյան, ABC Media։ Բերման ենթարկված Դավիթ և Միքայել Մինասյանների դասընկերները բողոքի ակցիա են իրականացրել ներքին գործերի նախարարության դիմաց։ Թե ինչ են պատմել նրանք, լսենք։ Ես իրենց դասարանցին եմ, 9 տարի սովորել ենք առաջին դասարանից իրար հետ և ես կարող եմ հավաստիացնել, որ առաջի դասարանից երևի թե բոլորի մտքերին առաջինը եկել է իրենց անունը, երբ մենք լսել ենք լավագույն և օրինակելի աշակերտներ արտահայտությունը, բազմակողմանի զարգացած, չափից դուրս հետաքրքիր մարդիկ շփման մեջ և հենց մոտիկ շատ լինելով միմյանց հետ, ես կարող եմ ասել, որ ընդհանրապես բոլոր իրավիճակներում և միշտ իրենք իրենց պահել են չափից դուրս ավելի զուսպ և հավասարակշռված և ընդհանրապես քաղաքականությունից միշտ եղել են շատ հեռու, ոչ մի բանի մեջ չեն խառնվել և տվյալ իրավիճակում ես կարող եմ ասել, որ մարդիկ, լինելով հավատացյալ և շատ ուժեղ, եկել են ուղղակի պատարագի, պարզապես աղոթեն։ Իսկ Կադաստրի կոմիտեի նախկին ղեկավար Սարհատ Պետրոսյանը ֆեյսբուքյան գրառմամբ անդրադարձել է շաբաթներ առաջ մետրոյում տեղի ունեցած դեպքին և նշել, որ Արմինե Մոսյանի որդին այդ միջադեպից հետո հաղթել է շախմատի մրցաշարում և այժմ պայքարում է միջազգային մրցումների մասնակցելու համար։ Հիշեցնեմ, որ մետրոյում Նիկոլ Փաշինյանը վիճաբանել է արցախցի կնոջ Արմինե Մոսյանի հետ, որը երեխայի հետ էր։ Վարչապետին բարկացրել է այն փաստը, որ կինը հրաժարվել էր վերցնել Քաղաքացիական պայմանագիր կուսակցության քարոզչական խորհրդանիշ դարձած Հայաստանի քարտեզ կրծքանշանը։ Նա արցախցիներին փախածներ է անվանել ու ասել, որ չփորձեն իրեն մեղադրել Արցախը հանձնելու համար։ Կխոսեմ տենց ես ձեզ գլխից բարձր։ Ուրեմն մյուս անգամ չփորձեք ասեք, որ փախածներով չփորձեք ասեք, որ ես Ղարաբաղ եմ տվել։ Եթե մեկ երկու ղարաբաղցի, արցախցի է գտել, ովքեր ձեզ իշխանահաճո զրույցներ են անում, էլ չի նշանակում, որ բոլոր արցախցիները Լսեք, տասնյակ հազարավոր քաղաքացիներ Մեզ չստիպեք, մենք շուտ մենք շատ ուշանում ենք։ Վերջին կանգ։ Ովքեր փախան 2023 թվականին Արցախի դեմ ադրբեջանական ագրեսիայի օրերին, ով է իրականում դավաճանել։ Հարցերի պատասխանը փաստաթղթերով ներկայացրել է Ազգային ժողովի Հայաստան խմբակցության պատգամավոր Գեղամ Մանուկյանը։ Հայաստանի պաշտպանության նախարարությունը, քաղաքական իշխանությունը փորձում էր ուրացնել, մոռացության տալ այդ բոլոր հերոսներին։ Այս օրերին աղմուկ հանած փաշինյանական մի հայտարարության կարևոր դրվագն է, թե մի օր փորձելու են գաղտազերծել ու կտեսնի Հայաստանի ժողովուրդը, որ փախել են։ Սուտ է ասում, սուտ է ասում եւ կանխատեսել է նման մեղադրանք։ 2024 թվական, փետրվար 18, Սուրեն Պապիկյանին հարցրել է գրավոր, թե արդյոք ուսումնասիրվել են հրամանատարական կազմի ստորաբաժանումների գործունեության, փոխգործակցության, մարտական խնդիրների կատարման արդյունաբերության վերաբերյալ ընդհանրապես ուսումնասիրություն եղել է եւ խնդրել եմ պատճենը տալ։ Ինձ պատասխանել են, հաշվի առնելով տեղանություն, հաշվի առնելով, որ փաստաթղթերը մնացել են այնտեղ, որևէ քննություն, ուսումնասիրություն չի եղել։ Հետևաբար սուտ է ասում Նիկոլ Փաշինյանը ու կեղծ հերթական մեղադրանք մանիպուլյացիան է, թե մի օր որ բացահայտեն, մի օր որ գաղտնազերծեն այդ փաստաթղթերը, պարզ կդառնա, որ Արցախի պաշտպանության բանակը չի կռվել։ Քաղաքացիական պայմանագիր կուսակցության ներքին ընտրությունում անակնկալ չեղավ։ Վարչապետի թեկնածու է ընտրվել Նիկոլ Փաշինյանը։ Նա շնորհակալություն է հայտնել թիմակիցներին վստահության համար, իսկ ավելի ուշ ուղիղ եթերում խոսել է նաև երկրի անվտանգության և մոտալուտ պատերազմի հավանականության մասին։ Մենք նախորդող շրջանում երբեք չենք ունեցել խաղաղություն, այլ ունեցել ենք պատերազմի հետաձգում։ Չենք ունեցել խաղաղություն, ունեցել ենք պատերազմի հետաձգում։ Եվ կարևոր է արձանագրել նաև, թե այնուամենայնիվ ինչպես և ինչի հաշվին է եղել պատերազմի հետաձգումը, որովհետև դա էլ ըստ էության գին է ունեցել, որով մենք վճարել ենք։ Իսկ պատերազմի հետաձգման համար մենք վճարել ենք Հայաստանի անկախությունով, ինքնիշխանությունով, պետականությունով, Հայաստանի քաղաքացիների բարեկեցությամբ և տնտեսական զարգացմամբ։ Մենք առաջին անգամ մեր անկախության պատմության մեջ ունենք խաղաղություն։ Մենք ունենք խաղաղություն։ Ընդ որում, առաջին անգամ ունենք խաղաղություն։ Նախորդ շրջանում երբեք մենք չենք ունեցել խաղաղություն։ Մինչ Փաշինյանը խոսում է խաղաղության մասին, Ադրբեջանը հերթական հակահայ նախաձեռնությունն է առաջ քաշում։ Ադրբեջանի մարդու իրավունքների պաշտպան Սաբինա Ալիևան հայտարարել է, թե միջազգային կազմակերպությունները և ՄԱԿ-ի անդամ պետությունները պետք է դիրքորոշում հայտնեն այսպես կոչված հայերի կողմից ադրբեջանցիների դեմ իրականացված էթնիկ զտումների և ցեղասպանության վերաբերյալ։ Ադրբեջանցիների դեմ կատարված ցեղասպանական հանցագործությունների միջազգային ճանաչումը, նաև արդարադատության վերականգնումը կարևոր են մարդկության դեմ նմանատիպ հանցագործությունների կրկնությունը կանխելու համար։ Միջազգային կազմակերպությունները և ՄԱԿ-ի անդամ պետությունները պետք է սկզբունքային դիրքորոշում ընդունեն հայերի կողմից ադրբեջանցիների դեմ կատարված համակարգված էթնիկ զտումների և ցեղասպանության հանցագործությունների վերաբերյալ և 1918 թվականի իրադարձությունները ճանաչեն որպես ցեղասպանություն։ Իրանի արտաքին գործերի նախարար Աբբաս Արաղչին հայտարարել է, որ Հորմուզի նեղուցը բաց է բոլոր երկրների նավերի համար, սակայն ոչ այն պետությունների, որոնք Իրանը համարում է թշնամի։ Նրա խոսքով՝ մյուս երկրների նավերը կարող են ազատ անցնել նեղուցով, եթե դա նախապես համաձայնեցնեն Իրանի հետ։ Վաշինգտոնը փորձում է արագացնել բանակցությունները Թեհրանի հետ։ Սպիտակ տան մամուլի քարտուղար Քերոլայն Լևիթը հայտնել է, որ ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփը նպատակ ունի մինչև ապրիլի 6-ը հասնել Իրանի հետ նոր գործարքի։ Լևիթի խոսքով՝ նախագահի կողմից սահմանված վերջնաժամկետին մնացել է ընդամենը մեկ շաբաթ։ Մինչ այդ ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփը տեսանյութ է հրապարակել երեկվա ԱՄՆ-ի և Իսրայելի կողմից Իրանի կենտրոնական մասում գտնվող Սպահանի զինամթերքի պահեստի վրա իրականացված ավիահարվածներից։ Ավելի ուշ իրանական լրատվամիջոցներում սկսեցին տարածվել նաև նոր կադրեր Սպահանից, որտեղ երևում են հարվածներից հետո առաջացած պայթյուններն ու վնասված տարածքները։ Մերձավոր Արևելքում ստեղծված իրավիճակը քննարկվել է նաև Մոսկվայում։ Ռուսաստանի արտաքին գործերի նախարար Սերգեյ Լավրովը տեսակապով զրուցել է Պարսից ծոցի երկրների արտգործնախարարների հետ։ Ռուսական լրատվամիջոցների փոխանցմամբ հանդիպման ընթացքում քննարկվել է տարածաշրջանում աճող լարվածությունը։ Լավրովը նշել է, որ Ռուսաստանը աջակցում է տարածաշրջանի երկրներին և կոչ է անում անհապաղ դադարեցնել ռազմական գործողությունները, որոնք տառապանք են պատճառում խաղաղ բնակչությանը։ Եվ վերջում եղանակի մասին։ Սպասվում են տեղումներ։ Մայրաքաղաքում այսօր ցերեկը կլինի 12-ից 14, իսկ երեկոյան 5-ից 7 աստիճան տաքություն։ Այս ժամի համար նախատեսել ենք այսքանը, շարունակեք հետևել մեզ YouTube-ում, Facebook-ում, Telegram-ում, WhatsApp-ում, Instagram-ում ու TikTok-ում կամ այցելեք մեր պաշտոնական կայք www.abcmedia.am։ Շնորհակալություն, որ մեզ հետ էիք, ABC լուրերի հաջորդ թողարկումը եթերում կլինի ժամը 12-ին։ Կհանդիպենք։